Մշակույթի նախարարությունը գրությամ դիմել է Երևանի քաղաքապետարը, պահանջելով ձեռնարկել համապատասխան միջոցառումներ փակ շուկայի շենքում իրականացվող ապօրինի շինարարական աշխատանքները կանխելու համար։ Շուկայի հարակից շենքերի բնակիչների և լրագրողների ահազանգերի կապակցությամբ նախարարության աշխատակիցները կատարել են շուկայի տարածքի տեղազննում։ Իրավիճակին անձամբ ծանոթանալու նպատակով մայիսի 9-ի շուկայի տարածքի այցելել նաև մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը։ Հայ-ռուս գազարդը դիմել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին, գազի սակագինը վերանայելու հայտով։ Հայ-ռուս գազարդը բնակչության համար առաջարկում է գազի գինը բարձրացնել ավելի քան 67%-ով, իսկ խոշոր սպառողների համար 61%-ով։ Ընկերության հայտ ուշագրավը այն տեսանկյունից, որ մինչ այժմ Հայաստանի Հանրապետության բոլոր պաշտոնյաները, այդ թվում էներգետիկայի և բնական պաշարների նախարարը, հայտարարում էին, թե Հայաստանի համար ռուսական գազի գինը չի բարձրացել, այնինչ պետական եկամուտների կոմիտեի տվյալների համաձայն, այս տարվա առաջին եռամսյակում ընկերությունը ռուսական գազը ձեռք է բերել $247 1000 խորանարդ մետրի դիմաց գնով, անցած տարվա նույն ժամանակահատվածի $220 1000 խորանարդ մետրի դիմաց։ Հայ-ռուս գազարդի հայտը կքննվի 90 օրվա ընթացքում։ Հայոց համազգային շարժում կուսակցության ամենահայտնի և կուսակցության ստեղծման ակունքներում կանգնած անդամներից Արարատ Զուրաբյանը, Ալեքսանդր Արզումանյանը, Հովհանես Իգիթյանը և Կարապետ Ռուբինյանը մամլոասուլիսի ընթացքում հայտարարել են ՀՀՇ-ի վերագրանցման նախաձեռնության մասին։ Նրանք արդեն դիմել են արդարադատության նախարարություն, սակայն սա տևական գործընթաց է և կշարունակվի մինչև աշուն։ Նախաձեռնող խումբը իրեն համարում է ՀՀՇ-ի իրավահաջորդ։ Ամերիկյան Associated Press-ի գլխավոր տնօրեն Գերի Պրուիթը հայտարարել է, որ ԱՄՆ-ի արդարադատության նախարարությունը 2012-ի ապրիլից մայիս գաղտնալսել է գործակալությանը պատկանող ավելի քան 20 հեռախոսագիծ։ Associated Press-ի նախագահը ԱՄՆ-ի գլխավոր դատախազից պահանջել է վերադարձնել լրագրողների հեռախոսազրույցների բոլոր ձայնագրությունները և ոչնչացնել դրանց կրկնօրինակները։ ԲՀԿ-ն անդիմություն չի կարող դառնալ։ Արդեն կա անդիմադիր 3-4 կուսակցություն և հնարավոր չէ, որ ևս 5-6 անդիմադիր կուսակցություններ լինեն։ Իրադարձությունների կենտրոնում նորությունների սկզբնաղբյուրից մենք հաղորդում ենք ձեզ լրատվություն։ Civilnet-ն ամենուրեք է, ուր կան ինձ ու քեզ հուզող հարցեր։ Քաղաքացիական պայքար։ Իրավական անարդարություններ և հրատապլուրեր։ Շրջակա միջավայր։ Մշակութային կյանք։ Հետևեք մեզ առցանց և բաց չեք թողնի մեր ուղիղ միացումները։